Հյուսիս հարավ մայրուղու Սյունիքի մարզն ընդգրկող հարավային հատվածի համար Եվրամիությունը շուրջ 600 միլիոն եվրո է դրամադրելու։ Հայտարարեց այսօր ճանապարհի Գյումրի Թալին հատվածի շինարարության ընթացքին ծանոթանալու նպատակով Շիրակի մարզ այցելած տարածքային կառավարման նախարարի պաշտոնակատարը։ Եվրամիությունը իր հերթին ֆինանսավորման աջակցման ցանկություն է հայտնել Հյուսիս հարավի հարավային հատվածը ֆինանսավորելու ուղղությամբ եւ եթե չեմ սխալվում, շուրջ 600 միլիոն եվրոյի մասին է խոսքը, որը բավականին մեծ գումար է եւ մեզ թույլ կտա, քանի որ մենք արդեն ունենք նախագծանախահաշվային փաստաթղթերը եւ արդեն իսկ կառավարությունը որոշում ուներ, ամեն ինչ պիտի անենք օգոստոս ամսվա դրության մրցույթ հայտարարել եւ հիմա մեր խնդիրը ֆինանսական աղբյուրները ավելի հստակեցնել, որ կարողանանք պրոցեսը արագացնել։ Սուրեն Պապիկյանի խոսքով Եվրամիությունը ծրագրին աջակցելու դեռ խոստում է տվել։ Առայժմ սպասում են, թե երբ այն գումարի ու ճանապարհաշինական ծրագրի կվերածվի։ Եվրամիության աջակցության խոստումը կա, հիմա պետք է ավելի առարկայական հասկանալ, ինչպես, ինչ մեխանիզմով, որ խողովակով նորը ստայդում կատարել մեր հետագա աշխատանքները։ Այնուամենայնիվ, անկախ Եվրամիության աջակցությունից մենք արդեն իսկ որոշել ենք Հյուսիս հարավի Սիսիան Քաջարան հատվածի ուղությամբ շինարարական աշխատանքների մրցույթ հայտարարել։ Հյուսիս հարավ ճանապարհի կառուցման համար նաև իրանական կողմներ հետաքրքրություն ցուցաբերել կրկին Սյունիքի հատվածում թունելների ու կամուրջների կառուցման հարցում։ Պապիկյանն ասաց, որ բանակցություններն առաջիկայում կշարունակվեն։ Այս փուլում, գիտեք, Իրանի Իսլամական Հանրապետությունում նույնպես նոր են ավարտվել ընտրությունները, ձևավորվում է կառավարություն եւ նոր կառավարությունների ձևավորումից հետո մենք կշարունակենք այդ խոսակցությունը։ Հյուսիս հարավի հատկապես հարավային բարդ ռելեֆ ունեցող հատվածի կառուցման համար թունելներ ու կամուրջներ են կառուցվելու, որքան գումար կպահանջվի հարավային դարպաս հասնելու համար։ Եթե չեմ սխալվում, 1-2 միլիարդ պիտի արժենա միայն թունելների հատվածը, այսինքն մինչև հասնելը մինչև Քաջարան, այնուհետև եւս 250 միլիոն դոլար մինչև Ագարակ։ Մրցույթ հայտարարելու են, բայց առանց ֆինանսական աղբյուրների հստակեցման։ Հստակություն չկար, հստակությունը նանում էր, որ Հայաստանի Հանրապետությունը, մեր կառավարությունը այլ ֆինանսական միջոցներ չլինելու պարագայում սեփական միջոցներով դա կանի։ Հիմա շատ ավելի լավ է, որ կան նաև հավելյալ միջոցներ, կհասկանանք ինչպես ենք դա կազմակերպում։ Ինչ վերաբերում է տրանշ 3-ին, Գյումրի Թալին հատվածին, ապա այստեղ ասֆալտապատման աշխատանքներն ընթացքի մեջ են, եւ ինչպես խոստացել են չինական կառուցապատողները, սեպտեմբերին մոտ 50 կիլոմետրանոց հատվածի մի կողմը կշահագործվի։ Դե ըստ էության մոտ ենք դրան, հիմա փորձենք հասկանալ սեպտեմբերի սկզբին, թե սեպտեմբերի վերջում, բայց ամեն ինչ կանենք։ Տրանշ 2-ում, որն ընդգրկում է Աշտարակ Թալին հատվածը, շինարարական աշխատանքներ չեն ընթանում։ Այս հատվածի շինարարությունն իրականացնող իսպանական ընկերության հետ դատական վեճ կա, բացահայտված չարաշահումների փաստով։ Նախարարի պաշտոնակատարը նշեց, որ առաջիկայում նոր մրցույթներ կանցկացվեն։ Չբացառեց նաև նույն իսպանական ընկերության հետ բանակցությունը, որ հենց նրանք շինաշխատանքները շարունակեն։ Մենք այս փուլում էլ ունենք 8 կիլոմետրանոց հատվածի մրցույթ, բայց նաև որոշակի բանակցություններ կան, մենք փորձում ենք նաև հնարավորություն ստեղծել այս շինարարական աշխատանքները, որը կանգ է առել, ինչ որ կերպ շարժել առաջ։ Հիմա մի քանի շաբաթվա ընթացքում մեզ համար պարզորոշ կլինի, նոր մրցույթ ենք հայտարարում, թե պարզապես առկա կապալառուին թույլ ենք տալիս որևէ մեթոդով իսպանական կառավարության աջակցությամբ, Եվրամիության գործընկերների աջակցությամբ ինչ որ կերպ լուծում գտնել։ Հիմա չեմ ուզում բացել որևէ փակագիծ, որովհետև առարկայական դեռ բան չկա։ 556 կիլոմետր երկարությամբ Հյուսիս հարավ մայրուղին, որի շինարարությունը նախատեսվում էր 10 տարում ավարտել, արդեն 12 տարի է կառուցվում է։ Բավրայից մինչև Մեղրի անցակետ ընկած մայրուղու շինարարության հստակ վերջնաժամկետ նախարարի պաշտոնակատարն այսօր էլ չկարողացավ նշել։